նաև մարդիկ թունավորվեն։ Այսինքն ձեր պահանջը նկուղը մաքրելն է, հա, թե իմ պահանջը ոչ թե նկուղը մաքրելն է, այլ կարգավորել մեր մոտ ունեցած բացասական կողմերը։ Ինչի մասին, ինչ բացասական կողմ։ Բացասական, որ թափված է, վերցնող չկա, քանդված է, սարքող չկա, կեղտոտում են, ուբորկանող չկա, եւ այլ այս բոլոր դրություններով։ Սա արտակարգ իրավիճակների նախարարն է, որը պատասխանում է, եթե չպատասխանեն, այս պատասխանը չէր լինի, եթե իրենք պատասխանատու չլինեին, այս պատասխանը չէին գրի, ու այն էլ ստով, ինչի համար,